Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Աբրած եք այն բահը, երբ ճամփորդած եք ու ձեր ճամբրուկը, վալիզը չէ հասած, եւ դուք մտահոգված եք ու ցաված եք։ Երևակայեցեք, դունեք ամեն ինչը պատրաստեցիք ձեր ճամբրուկին մեջ, ճամբրուկին վրա ձեր անունը թրիկ, ամեն ինչը ըրիկ, ամենայն բծախնդրությամբ, քացի գոթագայան, դևիք ձեր ճամբրուկը և ճամփորդեցիք, այն ինչ որ ձեր հետ ունեիք աբրանք, ձեր հետը հասավ, և հույս ունեիք, որ անպայմանորեն ձեր ճամբրուկն ձեր հետը պիտի հասներ։ Երբ հասակ օթագայան, հասակ այն բաժինը, ուր ճամբրուկները կուտան այլևս, և հարյուրավոր մարդոց հետ գարկ կանգնեցաք, թուգալ դիտեցիք, սպասեցիք հույսով, որ ճամբրուկը դուրս պիտի ելե այդ մեքենայեն, այդ խորոչեն, և ամեն մարդու դիտեցիք, թե ինչպես մոտեցավ, և թուգալ քանի անգամ մոտեցաք ըստուկելու համար, որ ձեր ճամբրուկն է, նմանություններ տեսակ, բայց տեսակ, որ ձեր անունը չէ, ուրեմն ձերը չէ, և թողեցիք, և ամեն մարդ իրը արավ ու առնողը հերացավ, և դուք երկար սպասելով այնտեղ մնացիք առանցին ու ճամբրուկը չհասավ։ Վստահաբար անմիջապես սկացիք, թիմեցիք, հարցուցիք, որ ուր է ձեր ճամբրուկը, և թերևս ստուգեցին ուսին ձեզի գամ այնտեղ մնացած է, ուրգե դուք ճամփա ելած եք, և գամ ուրիշ քաղաք կամ երկիր կացած է, և ձեզի կմնա երկու բան, գամ այն է, որ անպայմանորեն պահանջել, որ շուտապույտ ձեր ճամբրուկը վերադառնա, և գամ այն մտածել, որ մեջը շատ արժեքավոր բան չկա, ապահովագրության գտիմենք, ապահովագրական ընկերության, ինշուրենսին, և իրենց մե տրամ գարդենք։ Եվ վստահաբար անոնք, որոնք առաջինին դիմած են, այսինքն անպայմանորեն ուզած են, որ իրենց ճամբրուկը ստանան, անհանգիստ ամեն օր, ամեն ժամ իրենց ուղեղի մեջ եղած է այդ ճամբրուկը, թե ինչ պատահեցավ անոր, չլավ որ մեկը փամը կողցավ անոր մեջ են, արդյոք պիտի վերադառնա, և ամեն անգամ, ամեն վարգյան, ամեն ժամ հերացայնած եք ընկերության, որ ստուգելու համար, որ ուր հասավ ձեր ճամբրուկը, և երբ ստացած եք, ուրախությամբ ստացած եք, բայց նաև մտահոգությամբ, տեսնելու համար, որ փամը բացած է անոր մեջ են։ Սիրելիներ, հոգևոր կյանքի մեջ կուզեմ այս մեկը դիտել, որովհետև ինչու այս պատմությունը միտքս եկավ, որովհետև լուր մտի կնեի այս առավոտ, և լսեցի, որ միայն Ամերիկայի մեջ մեկ ընկերություն են, US Airlines-ն, ամեն օր 27,000, այո, լավ լսեցիք, 27,000 ճամբրուկ գամ գործևի, գամ ուրիշ ուղություններով գերտան։ Եվ երբ այս լուրը լսեցի, սկսա մտածել Աստուծո ժողովրդին մասին, Աստուծո ստեղծած մարդոց մասին, որքան մարդիկ, որքան երիտասարդներ և ամեն տարիքի մարդիկ ամեն օր գամ գործվին սիրելիներ, գամ ուրիշ ուղություններով գերտան։ Ինչպես որ ճամբրուկները, բաշտոնյաները, որոնք պատասխանատու են այդ ճամբրուկները ճիշտ վայրի մեջ դնելու, բայց քանի որ անհոգ են, իրենց չէ, հետևաբար ամեն ինչ կնեն, այս կողմ գնեն, այդ կողմ գնեն, նույն ձևով է սիրելներ սատանան, որովհետև մենք իրեն չենք պատկանիր, մենք Հիսուսի կպատկանինք, հաջող սատանան սիրելներ, երիտասարդները, մարդիկը այս կողմ ու այն կողմ գնեն, ու անոնց մեջ են քանցեր կկողնա, Աստուծո քանցերը, օրհնության քանցերը, առաքինությունները։ Հոգևոր հովիվներ, մեր բոլորին բարդականությունն է,
որ ոչ թե միայն մտածենք անոնց մասին, որոնք մեզի հետ են, մեր կողմն են, ինչպես որ երբ մարդը գտրչի օտանավի մեջն է, իր հետ եղած աբրանքները կհասնին ճիշտ տեղը, այլ նաև ու հատկապես պետք է մտահոգվել այն ժամբրուկով, կամ այսինքն այն մարդոցմով, որոնք իրենց մեջ աստվածային կանցեր ունին, բայց դժբախտաբար սատանայի հարվածներուն պատճառով կորսված են։ Հիշեցեք, Տեր Իսուս Քրիստոս աշխարհ եկավ, որպեսզի մոլորյալ ոչխարը գտնե, և երբ գտավ, ուսերուն վրա առավ։ Երբեք չհուսահատինք, և չսենք, որ այսալ շատ մեջը արժեք չունի այս մարդը, գործվեցավ։ Մենք չգործվողներուն հետ ըլանք, ոչ սիրելիներ։ Սուրբ Գիրքը մեզի գսե, որ ամեն ինչ արեք, որ իրար մարդիկը թժողքի գրագեն դուրս բերեք։ Ձնողներ, նույնպես այս խոսքը գվերապերի նաև ձեզի, որ երբեք ձեր զավակներեն չհուսահատիք, նույնիսկ եթե անոնք մոլորին, նույնիսկ անոնք եթե անոնք սխալ ճամփաներու մեջ են առաջնորդվին իրենց ընկերներուն, չար ընկերներուն պատճառով, սակայն ամեն ինչ պիտի անեք, որպեսզի զանոնք վերսին գտնեք, և եթե անոնց մեջը տեսնեք, որ բաքսած առաքինություններ կան, ամեն ինչ պիտի անեք, որպեսզի այդ առաքինությունները վերահաստատեք անոնց մեջը։ Հավատացյալ եղբայրներ ու քույրեր, նույնպես մենք ամենքս, պետք չէ երբեք գրնակ դարձնենք մեղավորեն, պետք չէ երբեք գրնակ դարձնենք անոնց մեջ, որոնք սխալ ճամփու մեջ կացած են, աղանդավորներու կիրկը կացած են, սխալ ընթացք ունեցած են, այլ ամեն ինչ պետք է ենենք, որպեսզի զանոնք ետ շահինք, որովհետև անոնց մեջ Քրիստոսի արյունը գա, Քրիստոս իր արյունը թափեց բոլորին համար, և այդ է, որ պետք է գտնենք յուրաքանչյուրին մեջ, որպեսզի կարողանանք ամենքս երգինք հասնել, մեր երգնային նավահանգիստը հասնել։ Հետևաբար, եկեք, սիրելի քույրեր, եղբայրներ, գործվածին յետևեն երթանք, և խնդրենք Տեր Իսուս Քրիստոսին, որ ինք ապահովակրե, որպեսի երբեք ոևէ մեկը չգործվի։ Աստված ձեր գործված զավակները և թորները վերադարձնե, սիրելիներ։ Աստված ձեզ իմաստություն տա, որպեսի գիտնաք, թե ինչպես պիտի կարողանաք վերաբերել անոնց հետ, որպեսի յետ գործված կանցը գտնվի։ Աստված թող իմաստություն տա մեր ղեկավարներուն, աշխարհի ղեկավարներուն, որպեսի հայրենիքեն գործվածները յետ վերաշահին։ Աստված իմաստություն, սրբություն շնորե մեր հոգևոր ղեկավարներուն, որպեսի մոլորյալ ոչխարները յետ վերադարձնեն Քրիստոսի փառախը, Քրիստոսի հոդը, և մենք որպես ժողովուրդ, որպես անհատ կարողանանք մեր կյանքը Հիսուսի փառքին համար ապրել։ Բարի և օրհնյալ օր ձեր բոլորին, Աստված ձեզ առատապես թողորտնե։